Մեկո, եթերում գտնված երազնեմ։ Նուրը համարվում է Հայաստանի խորհրդանիշ, նրա հատիկներն այնքան են, որքան տարվա օրերը։ Եվ տեսակետ կա, որ աշնանային այս պտղի թագանման գլուխն է հենց հանդիսացել արքայական թագի նախատիպ։ Չնայած իր համային, խորհրդանշական և օգտակար հատկություններին, ոսկերիշ դիզայներ Արման Դավթյանը նուր չի սիրում։ Չնայած բոլորը նրան ճանաչում են որպես նուր, դիմավորեք։ Ողջույն։ Ինձ ասել են սեյվի վրա ու չքայլել, բայց ես քայլեցի։ Համեցիր, ինչպես ես։ Լավ, դու ինչպես ես։ Լավ, հիմա Արման թե նուր։ Նուր։ Վստահ ես։ Լավ, այ նուր չես սիրում, որովհետև դեռ մանկապարտեզից հետապնդում է քեզ այս անունը, թե։ Չէ, ուտել չեմ սիրում, ես գաղափարապես սիրում եմ, ես չի որ շատ եմ սիրում, ուտել չեմ սիրում, երևի դա նորմալ է իմ պարագայում, դու այնա գուարի կուտեիր։ Բայց Արման, մնալու համար կռիվներից ու աչքի տակի կապտուկներից ձեռք չես մնալու։ Ահա, եղել է տենց երկար շատ ժամանակ ընթացք, երբ որ ես դեմ էի, որ ինձ նուր էին ասում դպրոցական տարիներին, երբ որ ես տենց ինչ-որ մեծ պատերազմներ էի անում, բայց հետո եկավ մի ժամանակ արդեն ինստիտուտային տարիներում, երբ որ այդ անունը ինձ նորից վերադարձավ 5-րդ կուրսում ինստիտուտի։ Բայց ինչպես էր կպել, որ հետո վերադարձավ։ Մանկապարտեզում խաղացել էի նորի դեր։ Հանդեսեր, մրկերի հանդեսին խաղացել էին նուրի դեր։ Ու երևի թե դերը շատ էր սազել ինձ, ու որոշեցին, որ բոլորը ինձ պետք է դրանից հետո նուր ասեն։ Հետո մանկապարտեզի երեխաները նույն շրջանում էին կապ, նույն տարածքում էին ապրում, որոշը տեղափոխվեցին նույն դպրոց, հետևաբար այդ անունը ինձ հետապնդեց դպրոցում, հետո ինստիտուտային տարիներում նա կորեց, որովհետև դպրոցից ինստիտուտ չեկավ։ Հետո 5-րդ կուրսում որտեղից չէ, ինքն իրան ինքնաբուխ ծնվեց նորից ընդամենը, որովհետև հանդես էի կարել ու էլի դու նուրն էի։ Չէ, չէ, ասոցիացիա խաղ էինք խաղում, երբ որ չգիտեմ այդ խաղը գիտեք, թե երբ որ մեկը դուրս է գալիս, պահում են ինչ-որ մեկին, հետո ասոցիատիվ հարցերով որոշում են ով է ինքը։ Եվ այդ խաղի ժամանակ հարցեցին ինչ միրգա, ինձ էին պահել, հետո հարցեցին ինչ միրգա, ասեցին նուր, ու բոլորը միանգամից կռահեցին ու մասին է խոսքը, ու ես շատ զարմացա, որ այդ անունը նորից վերադարձավ ինձ, չնայած այն բանին, որ ոչ մեկ տեղյակ չէր իմ նախորդ պատմություններից նուրի, և ես ինստիտուտում հայտնի էի որպես ինքս մականուն դնող բոլորին, բայց ինձ ոչ մի մականուն չէր կպնում ամբողջին կար տուշկանչիկ, սուսլիկ, տենց ինչ-որ բաներ կային, պուխ կար, տենց ինչ-որ բաներ կային, անուններ կային, ու ես էի բոլոր այդ մականունները հորինում, բոլորի վրա դնում, ու շատ լավ տենց բռնում էր, կպնում էր։ Չուչունդրաչ կար։ Չէ, չուչունդրաչ ունեինք, բայց իմ վրա ոչ մի մականուն չէին կարողանում դնեին, ու միշտ տենց բոլորը ջղայնանում էին, որ չեն կարում գտնեն ինչ-որ մականուն, որը ինձ կպնի ու տենց դառնա իմը, այդ նուրը, որ տենց հաջողվեց իրանց նորից հայտնել, ես լռում էի, որ նուրը եղել ժամանակին, որպեսի չկպնի։ Հետո նուրը վերադարձավ ու ես որոշեցի, որ պետք է ընդունել նրան այդպեսին, եթե այդքան անգամ մի բանը վերադառնում ա քեզ, ուրեմն քոնն ա։ Լավ, այ վերադառնանք պատանեկան տարիքին, Բելինսկու անվան դպրոցում շատ մի հետաքրքիր ավանդույթ կար եւ պատվոգրեր էին հանձնում։ Այդ ցուցակում կար քո անունը։ Դպրոցի ավարտելուց 10-րդ դասանի ատեստատների հետ մեկտեղ, այն ժամանակ բոլոր դպրոցներում դա կար, ի դեպ, մենակ Բելինսկու անվան դպրոցում չէր, սովետական շրջանում գրեթե բոլոր դպրոցներում դա կար, ասենք պատվոգիր մաթեմատիկա, դուք թիվ եք, մեծ եմ, 71 թիվ եմ, հետևաբար ավարտել եմ դպրոցը 88 թվականին, և բոլոր դպրոցներում կար այդ ավանդույթը, երբ որ ատեստատի հետ մեկտեղ նշում էին որոշ աշակերտներին, լավագույն, ասենք, պատվոգիր էին տալի ֆիզիկայի գծում, մաթեմատիկայի ինչ-որ ուղղությամբ, գծագրության ուղղությամբ, ինչ-որ ուղղություններով պատվոգիր էին տալի, և այդ ժամանակ մի այսպես նախադեպ եղավ, ես անգամ տեղյակ չէի, ես եկա դպրոց, այդ քննությունների շրջաններ, արդեն ավարտական քննությունների շրջաններ, և ինչ-որ հասկացա, որ դպրոցի դեմը երեխաները տենց մի տեսակ մեր դասանցիները տենց կանգնած են ընկերներս, ու ուսուցչանուցից շատ բարձր ձայներ է գալիս,
Հետո իջավ մի շատ լավ ուսուցիչ, որ ինձ չէր դասավանդում, բայց շատ մտերիմ ընկեր էինք, Էլզա Բենյամինովնան, պատմության ուսուցչուհիներ ինքը, որը ընկեր էր մեզ բոլորիս, կապ չունի, ինքը դասավանդել է մեզ, չի դասավանդել, մենք իրար հետ դուխ էինք կանչում, տենց ուսուցչուհիներ ինքը, ու մինչև իր կյանքի վերջը մենք ընկերություն ենք արել, հիմա էլ շարունակում ենք անել ընկերություն իր աղջիկա հետ, իր երեխաների հետ ընկերությունը շարունակվում է, և իջավ Էլզա Բենյամինովնան բանից, ուսուցչանոցից, և ասեց, որ քո համար է կռիվը գնում, ասում եմ ինչ կռիվ, ասում եմ պատվոդիրներն էին որոշում ու մինչ, կեզ որոշել էին այն ամենատաղանդավոր աշակերտի պատվոդիր, դպրոցի, և մի հատ ֆիզիկայի դասատու ունենք, որ ինձ չէր սիրում, ինքը ինձ չէր սիրում, Ես էլ իրան չէի սիրում, ու ինքը ինձ չէր սիրում հին պատմություններ, անգամ քույրիկիցս եկած պատմություններ, թե ինչի ինքը ինձ չէր սիրում, տենց ինչ-որ հեռու գնացող պատմություններ, ու ինքը դեմ էր կանգնել, ընդ որում դեմ էր կանգնել, բոլորը կողմ էին, որովհետև ես սիրված հերոս էի դպրոցում, հա, բոլոր ուսուցիչների կողմից, ինքը դեմ էր կանգնել, ինչի որովհետև, հա, ունենց էր դեմ կանգնել, որ ասել էր կամ ինքը, կամ այդ պատվոդիրը ինձ, այսինքն ինքը դպրոցից դուրս կգա։ Այդքան լուրջ նշանակություն ուներ այդ պատվոդիրը։ Դե այն ժամանակ ուղղակի, չգիտեմ, ինձ համար մեծ հաշվով մեծ նշանակություն չուներ, բայց ուղղակի հաճելի էր 10 տարվա գնահատականն է ինչ որ մի ձև, հա։ Եվ այդտեղում այդ ամեն ինչի վերջում տնորենը ինձ կանչեց իր սենյակ և այդպես շատ լուրջ մեծավարի զրույց արեց, առաջին անգամ, երբ որ ես տնորենից խոսում էի հավասարի պես, այդ իմ համար շատ ազդեցիկ էր, չեք պատկերացնի, որովհետև մեր տնորենը մեզ համար գրեթե ոնց որ աստված լիներ, այդ ձևի մարդ էր, անձեռնմխելի էր ինքը, իրան չէր հնարավոր չէր դիպչել իրան, այդ ձևի էր ինքը, մենք շատ հարգում էինք, շատ վախենում էինք, իհարկե վախենում էինք, շատ սիրում էինք դրա հետ մեկտեղ մեր տնորենին, Գևորգ Լազարովիչին, ողորմածիկ, և ինքը կանչեց ինձ իր սենյակ և շատ լուրջ մեծավարի զրույց արեց, որ գիտես, ասեց, դա չի կարևորը, ասեց, ես չեմ կարող հիմա ուսուցչի ավտարիտետի հետ, հա, իրա խաղալ և ասել, հա, դու դուրս արի, որպեսզի քեզ պատվոդիր տամ, քո համար այդ թուղթը նշանակություն չունի, իրա համար իրա 35 տարվա աշխատանքային ստաժը շատ ավելի շատ նշանակություն ունի, դրա համար ասեց, դու դեռ շատ պատվոգրեր կստանաս քո կյանքում, որովհետև ես գիտեմ, ով ես դու, այնպես որ ես մի պատվոգիրը թող չլինի, ես ասեցի, ես համաձայն եմ, ու գիտեք, երևի թե ամբողջ կյանքս շատ երկար ժամանակ ես փնտրել եմ իմ կյանքում այդ պատվոգիրը, ստանալով բազում ուրիշ պատվոգրեր։ Դա, բայց այո, տնորենի սենյակում հայտնվում էր նաև այլ պատճառներով, ոչ այդ դրական։ Բոլորս էլ հայտնվում ենք, ես ավելի հաճախ եմ հայտնվում, որովհետև ինչ լավ կամ վատ բան լինում է դպրոցում, հարազատ էր այդ սենյակը։ Ես ակտիվ էի ուղղակի շատ, մինչև հիմա եմ ակտիվ, չափազանց։ Ինչն էր պատճառը, ինչ-որ բողոք կար քեզ մեջ, թե ուղղակի այդպես էի, հա, ուղղակի ինձ օրինակ ծնողներս հեծանիվ չար են տենց էլ, որովհետև ես չափազանց։ Եվ մեղավորը դպրոցներ։ Չէ, չափազանց ակտիվ էի, ամեն տեղ էի չափազանց ակտիվ և վախենալով, որ հեծանիվը, եթե ես ունենամ հեծանիվ, ապա կքշեմ փողոցներով և մի պատմություն կբերեմ գլխիս, ինձ հեծանիվ չառան ծնողներս, այսպես։ Եվ տենց մի շարք պատմություն։ Ու տնորենի սենյակում տեղի ունեցան որոշակի ապտակներ։ Ապտակներ, հա, տնորենը մեզ ապտակում էր, շատ հետաքրքիր էր ապտակում ինքը։ Ինքը ապտակում էր շատ ուժեղ, բայց չգիտես ինչի չէր ցավում իր ապտակից։ Հատուկ տեխնոլոգիա։ Որովհետև մենք մեղավոր էինք լինում, երբ որ ինքը ապտակում էր, այսինքն այդ ապտակը բան էր, տեղիներ, հա, և այդ ապտակը, երբ որ ինքը տալիս էր, չէր ցավում, դա կարող եմ ասել բոլոր մեր աշակերտները, որոնք ավարտել են Բելինսկու դպրոցը, բոլոր անխտիր տղաները համենայն դեպս ապտակ աղջիկներին չէր ապտակում իհարկե։ Իսկ ինչ էիք անում, որպեսզի խուսափեիք այդ ապտակներից։ Եթե խուսափում էինք, եթե փորձում էինք թաքնվել կամ ձեռքով պահպանվել, դա շատ վատ էր, դա տասատ ապտակ էր, բայց առհասարակ բոլոր տղաները, որոնք սովորել են Բելինսկու անվան դպրոցում, հիշում են Գևորգի Լազարովիչի ապտակները, որոնք որ շատ տեղին էին և շատ ճիշտ էին մեծ հաշվով։ Լավ, այ դպրոցին զուգահեռ նաև հաճախել ես նկարչական դպրոց, ում նախաձեռնությամբ էր դա։ Իմ ցանկությամբ, իմ նախաձեռնությամբ, շատ խնդրեցի, որպեսզի տանեն, այդ ժամանակ համել զուգահեռ հաճախում էի Գեղաչմշկասահքի դպրոց, և նկարչությունը ինձ համար շատ կարևոր էր, այնքան կարևոր էր, որ ես մոտավորապես 6-5-6 տարեկանում, երբ որ տառաճանաչ դարձա,
բոլոր այդ տափակապայտերին, հա, պատոհանագոգերի տակ, այնտեղերը, որտեղ ոչ մեկ չի տեսնում, փոքրիկ տարերով գրել էին, ես դառնալու եմ նկարիչ, դա իմ երազն էր, այս թեմայի մեջ իմ հաղորդման ասում, դա իմ երազն էր, որը ես գրի էի արել, թուղթ ու գիր էի արել այդ իմ երազը, բոլոր տեղերում, գրեթե մի 100 տեղ, փայտագիր, հա, ամեն տեղ, մենակ փայտագիր չէ, պատագիր, փայտագիր, ամեն տեղ, որտեղ որ հնարավոր էր գրել, ես գրել էի, անգամ այն մարդիկ, որոնք հիմա ապրում են այդ իմ հին տանը, իրանք գիտեն, որ դա իմ հին տանը, տունը, եթե փնտրեն կգտնեն մինչև այսօր պահպանված այդ գրերը, որ ես դառնալու եմ նկարիչ, եւ երբ որ ես խնդրեցի ծնողներիս, որ տանեն ինձ իգիտան կենտրոն, քնությունից գեղանկարչության բաժին էի ես ուզում ընդունվեի, քնությունից կտրվեցի, ինձ չընդունեցին, չգիտեմ ինչի չընդունեցին, երևի թե լավ չէի նկարել կամ նենց չէի նկարել ոնց որ պետքա, դե դրա համար էլ չընդունեցին, հա երևի թե տենց, բայց հետո մի առժամանակ հետո, մի շաբաթ մոտավորապես հետո Սամվելը Բաղդասարյան, կերամիկայի բաժնի ղեկավարը, զանգահարեց մեր տուն, որտեղ այնտեղ դա գործերը հանձնելուց հեռախոսահամարը կար, եւ խնդրեց, որպեսզի ինձ բերեն իր խումբ, կերամիկայի խումբ, ես ուզում էի գեղանկարչության խումբ, ու տենց շատ տենց ճուզելով գնացի կերամիկայի խումբ, բայց հետո հասկացա, որ դա շատ ավելի ինձ համար հետաքրքիր է, եւ շատ ավելի, ու ինչն էր խնդիրը, Սամվելը տեսել էր այդ նկարիս մեջ այս դեկորատիվ մոտեցում, հա, ճիշտ դեկորատիվ զգացում, երաչափ տեսողություն, ավելի շատ չափանիշներ կային, հա, քանդակի համար էի ես, ու ինքը տենց ընտրել էր իր խումբ, չնայած իր խումբն էլ էր լծված, այնպես էր, որ ես բանից շատ էի ստացվում, էլի մի հոգով շատ էի ստացվում, բայց վերցրեց իր խումբ, եւ ես շատ շնորհակալ եմ իրան, ոչ միայն այդ Քայլի համար, որ ինքը վերցրեց ինձ իր խումբ, այլ նաև այն ամեն ինչի համար, ինչ որ ես գիտեմ մինչև այսօր եւ օգտագործում եմ իմ կյանքում։ Իսկ ինչպես վերաբերվեց այ նկարիչ որդի ունենալու գաղափարին ձեր հայրը։ Շատ վատ։ Ես գիտեի։ Շատ վատ, որովհետեւ առհասարակ ընտանիքում ազգում, ցեղում արվեստագետ չկար։ Եվ դա շատ տարօրինակ էր, հա, դա ինչ որ մութ մի բան էր, անծանոթ, վախեցնող։ Ծնողները ինչ մասնագիտության ունեն։ Հայրս առևտրում էր, աշխատում առևտրի ոլորտում, արտադրության վարիչ էր, իսկ մայրս տնտեսուհի էր, հետո աշխատում էր գրքերի խանութում բաժնի վարիչ, հուկինիստական բաժնի վարիչ, եւ իրանց համար, այլ ճիշտ մայրիկիս համար չէ, մայրիկը շատ լավ էր ընկալում եւ շատ լավ էր ընդունում իմ նկարիչ լինելու ցանկությունը, հայրիկը շատ դեմ էր եւ շատ այնպես ասում էր, պետքա մուրուկ հաճասնես, գնաս դերասան կաֆեում նստես, գինի խմես ամբողջ օրը, բայց ընտանիքդ ես պիտի պահեմ, որ մեծանաս, տենց կերպարի տպավորություն էր, մուրուկ չեմ հաճացրել, տեսնում եք թրաշվածում, հա, այդպես, եւ դերասան կաֆեն էլ չկա, ցավոք սրտի, դեպ ցավոք սրտի, այսպես, եւ հաջողվեց համուզել, չհաջողվեց, գրեթե չհաջողվեց, որովհետեւ ժամանակը եկավ, երբ որ ես ինքս էի արդեն որոշումները կայացնում, եւ ես ուղղակի կայացրեցի 4 որոշում, այսպես պրոցես տարեցի, այն որոշումը, որը գրված էր պատուհանագոգերի, ինքը որոշված էր արդեն եւ չէր կարող այլ կերպ լինել։ Այս պայն առաջարկում եմ դիտենք մի տեսանյութ հենց արվեստանոցից, որտեղ պատերն ու դարակները շատ խոսուն են, այնպես ինչպես ինքդ կաս քոյությամբ, դիտենք, հետո շարունակենք։ Հաճիկով։ Ես առաջին դասարանում դպրոցում Այբենարանի, որ ավարտեցինք Այբենարանը, այդ տոնի ժամանակ Պինոկյոյի դեր եմ կատարել, լավը անունս Պինոկյո չի մնացել։ Պինոկյո չէ, բայց Նուր անունը մնաց մանկապարտեզի աշնանային հանդեսի նրանդերից հետո։ Նուրը նուր չի սիրում, երբեք նուր չի նկարել, չի քանդակել, բայց նրան տեսքով նվերներ արվեստանոցում ինչքան ասես։ Զայրանում է, բայց մի կողմ չի նետում, սպասում է մինչև հավաքվում են, հետո նրահավաք է կազմակերպում։ Արվեստանոցում է նաև մանկության պատմիչը, դարակը, որտեղ բոլոր այն հերոսներն են, որոնց նկարել է փոքր ժամանակ։ Հիմա էլ ունենք այդ ծաղկամոնը, որտեղ այս նույն ծաղիկը աճում է մինչև այսօր։ Երեխայի վրձինը հավերժացնում էր, ինչ հնարավոր էր։ Հիմա դրանք նկարների արխիվային ալբոմում են։ Սեփական երևակայությանը գումարվել է նաև երեխաների երևակայությունը։ Հենց երկվորյակ դուստրերի աչքերով տեսավ բնությունը, ստեղծեց ճանճի աչքերով գործը։ Պետք է կարողանան իր աչքերով, իր հայացքով մեկ անգամ նայել աշխարհին։ Որպեսզի դա անենք այս ճանճի միջոցով, եւ սիրենք ճանճին, պետք է վերցնենք այս ճանճին
եւ նայենք։ Աշխատանքը վերջերս է ավարտել։ Հաջորդը գրքասերների համար է։ Արվեստանոց Դուլարան ճանապարհին է գրքատու արձանը, որի ստեղծման առիթը Երևանը գրքի մայրաքաղաք ծրագիրն է։ Գաղափարը Նուրինը։ Ցանկացած մարդ բարձրանալու է այս աստիճաններով, հա, սա աստիճանների տեսք ունեն, բարձրանալու է նստի այստեղ և նկարվի և ինքը դառնա ընթերցողը։ Հուշարձանը կունենա անլար ինտերնետ, որից էլ կարելի է ձեր կիտակ ունեցած գրիչով ներբեռնել ուզածդ գիրքն ուզածդ լեզվով, բայց դա գարնանը, երբ հուշարձանն արդեն կլինի Երևանի կենտրոնում։ Այ էլեկտրոնային հուշարձան ստեղծելու գաղափարը ամբողջովին քոնն է, թե եղել են համաշխարհային քանդակագործություններ։ Չի եղել առայժմ նմանատիպ նախադեպ չկա։ Եվ անգամ անցած եթերներից մեկի ժամանակ, երբ ես առաջին անգամ բարձրաձայնեցի դրա մասին, ինձ զանգեցին Associated Press գործակալությունից և ուզեցին, որ լուսաբանեն դա ամբողջ աշխարհով, որովհետև դա աննախադեպ հասկացողություն է, նոր հասկացողություն է, շնորհակալություն, մոտ արդեն բացմանը, դա կգնա լուրերով բոլոր աշխարհի, որովհետև, գիտեք, պետք է արցանագործությունն էլ զարգանա օրվան օրվա հետ զուգընթաց, պետք է, և այս պարագայում էլեկտրոնային արձանը, հա, որ ինքը համել էլեկտրոնային օգտագործման կիրառման, արվեստը պետք է դաստիարակի, բառացիորեն պետք է դաստիարակի, ոչ միայն այնպես ինչ-որ վերացական բառ դա պետք է լինի, այսօրվա դրությամբ ամեն ինչը բառացիորեն է, չէ, այսօր ինֆորմացիան ռեալ է, եթե ռեալ չի, ապա չի ընկալվում, դրա համար պետք է այսօր անել արվեստ, որը ռեալ լինի, որը իրականում դու կարողանաս դա կիրառել, օգտագործել, շոշափել եւ տեսնել։ Այսինքն կարող են նստել եւ համակարգչով ընթերցել, դաունլոդ անել, ներբեռնել գիրք եւ գնալ տունը կարդալ, կարող են նստել տեղում կարդալ, կարող են շրջակայքում նստել, մի քանի ժամ նստած մնալ։ Այո, շրջակայքում նստել, այնտեղ նստարաններ կան, խոտեր կան, աստիճաններ կան, ես շատ մեծ հույս ունեմ, որ կգտնվի այդ երիտասարդությունը, այդ հրաշալի երիտասարդությունը կարդացող, ընթերցող, նայած ինչ գրքեր լինեն այնտեղ, ամեն ինչ 30 միլիոն գիրք, կարծում եմ ընտրությունը շատ մեծ է, եւ կգտնվի ինչ որ եւ անընդհատ նորացվել լույսը բազան, հա, անթատ նոր գրքեր են հայտնվելու։ Ուսումն հայկական գրականությունը մեծ ծավալով կլինի։ Մեծ ծավալով կլինի, մեծամասնությունը հայկական գրականություն կլինի իհարկե, եւ այնտեղ ես հույս ունեմ, որ կգա այդ երիտասարդությունը եւ կստեղծվի մի հատ այնպես ակումբ, բարի ակումբ, որտեղ քաղաքում մի թաղամաս, տեղ անկյուն, որտեղ ընթերցողները ընթերցում են, ծանոթանում են, միգուցե ինչ որ ինտելիգենտ զույգ են կազմում, ես չգիտեմ ինչ, բայց ստեղծվի մի հատ միջավայր։ Այ այսպես խոսում ես, աչքս ընկավ ձեռքերիդ, ինչպես ես կարողանում պահպանել ոչ ոսկերչական մաքրության ձեռքերդ, հա։ Շատ տարիներ առաջ, երբ որ ես նոր էի սկսել աշխատել, մի օր աշխատանքից դուրս եկա եւ ձեռքերը շատ սև էր, մի ծերունի մարդ ծանոթ հանդիպեց, հարևան, այսպես ասած, ասեց, ես ինչա ձերքերդ սև, ասեցի, դե աշխատանքից եմ դուրս եկա, ասեց, ինչ ես աշխատում, ասեցի, ոսկերչությամբ եմ զբաղվում, ասեց, սա ոսկերիչի ձերքեր չի, սա սլեսարի ձերքերը, եւ ինձ անենց դա, ասեց, դու այս ձերքերով ո՞նց կարաս հրաշալի մաքուր աշխատանքներ անես, գեղեցիկ, սա գեղեցիկ աշխատանքներ անող ձերքեր չին, ու այդ օրվանից ես շատ, դա ինձ վրա շատ ազդեց, շատ ազդեցություն ունեցավ, եւ ես այդ օրվանից ամեն օր, ամեն առավոտ եւ երեկո, հա, ամեն միջանկյալ օրեր, ժամերի օրվա, ես հատուկ սարքավորում ունեմ, ուլտրաձայնային սարքավորում ձերքերի համար, որտեղ երման ջրի մեջ մտնում եմ, ձերքերս միացնում եմ, որպեսզի ամեն ինչը մաքրվի, հետո քարով եւ այլն, որ ձերքերս մաքուր լինի։ Այ ոսկերչությունը պահանջում է մանրակրկիտ, չէ՞, աշխատանք, կոկիկ, որքանով է այս հատկանիշները օգտագործում մարդկանց հետ փոխհարաբերությունների մեջ, կամ գուցե պատվերներ ընդունելիս։ Երևի թե ավելի շատ ոսկերչությունը, հա, պահանջում է համբերություն։ Եվ համբերատար լինելը իմ մարդկանց հետ շփվելու երևի գլխավոր չափանիշն է եւ գլխավոր արժեքն է, եւ մեկ անգամ չափազանց համբերատար եմ, երևի թե արդեն պետք չէր համբերել, բայց մեկը համբերել եմ, արդեն անցնում է չափերը համբերության։ Դե բնավորություն է։ Հա, հենց դա էլ երևի թե օգնում է, որովհետև մարդիկ, նայեք, դա և օգնում է և խանգարում է, մարդիկ երբեմն իրանց թվում է, որ դա անվերջ է,
ու դա կարելի է շահագործել, այդ համբերությունը շահագործել անսահման եւ անվերջ։ Մեկա ինքը չի։ Մեկա ինքը ոսկերի չա։ Մեկա ինքը հանգիստ, ամեն ինչը կընկալի, ամեն ինչը կընթունի եւ կհասկանա, այտենց խնդիր կա, բայց երևի թե օրա գալիս, երբ որ դա հատվում է։ Իսկ ինչպես են ազդում այ քո երկվորակ դստերը քո աշխարհանկալման վրա։ Շատ-շատ են ազդում, իրանք շատ-շատ են ինձ դաստիարակում, շատ-շատ են ինձ փոխում։ Նախ եւ առաջ իրանք պատճառն են, ինչի համար ես հիմա կամ ու ինչի համար ես ապրում եմ առհասարակ, շնչում եմ եւ ամեն վարկյանը գույցուն ունեմ, հա, իրանք այդ պատճառն են։ Եվ երկրորդը իրանք մտածելակերպը շատ տարբերվում է բոլոր ինձ իմ ճանաչած մարդկանց մտածելակերպից, իրանք ունեն իրանք զուտ իրանք աշխարհը, որը ինձ համար շատ հետաքրքիր է, որտեղ ինձ հետաքրքիր է լինել։ Լավ, առաջարկում եմ նրանց էլ այստեղ հրավիրենք, իհարկե անչափ կուզենք նաև քո կնոջը Լիլիթին այստեղ տեսնել, բայց աղջիկները փոխարինեն։ Նարեն եւ Նանեին հրավիրենք այստեղ տաղավար։ Ամեսեք։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ։ Իսկ ավելի շատ հայրիկի թե մայրիկի հետ եք անցկացնում օրը։ Մայրիկի։ Մայրիկի։ Հայրիկը ամբողջ օրը աշխատանքի տեղն է, մենակ կիրակի ազատ, դրա համար մայրիկի։ Եվ ինչպես է լցվում ձեր օրը։ Դե դպրոց ենք գնում, դասեր ենք անում։ Իսկ կիրակի օրերը, երբ որ հայրիկ ամբողջովին ձերն է, հա, ինչպես է կարողանում այդ օրը բաշխել։ Գնում ենք եղասահքի դպրոց ու իրար հետ քշում ենք։ Այսինքն տիրապետում եք։ Ես իրանց սովորացնում եմ։ Այն ժամանակ, երբ որ դու դեռ սովորում էիր գեղասահք, գեղասահքով զբաղվել, նաև հիմա փաստորեն սովորեցնում ես։ Այո։ Հայրիկն ասում է, որ դուք նրա փերիներն եք։ Սա ի՞նչ պատմություն ունի, այ կասեք, ինչով եք բացատրում այս ամենը։ Երևի մենք մանկությունից շատ սիրել ենք փերիներ։ Միշտ հեքիաթներ եմ ես պատմել։ Դա հիշում մնացել է։ Այսինքն հայրիկի մատը այստեղ խառն է փաստորեն։ Հեքիաթներից է եկել ամեն ինչ։ Հեքիաթներում փերիներ չկային։ Հեքիաթներում կային վարդագույն փամփլուկնապաստակներ։ Որը սերիալ հեքիաթ էր, որը ասենք ուներ մոտ արդեն 1500 սերիալ։ Ամեն երեկոյն նոր սերիա էր պատմվում ու այդ պերսոնաժները մեծանում էին, երեխաներ էին ունենում, թորները ամեն օր հորինվում էր, հա։ Եվ այնքան հետաքրքիր, ինքը անգամ soundtrack ուներ այդ հեքիաթը։ Սկսելուց առաջ հեռախոսի մեջ երաժշտություն հատուկ կար, որով սկսում էր հեքիաթը, այսինքն soundtrack ուներ այդ հեքիաթը, այդպես շատ ծիծաղալու բաներ կար։ Այ նուր, այսպես ասեմ, քո եւ դստերի մեջ կարողանում ես գտնել ընդհանրություններ։ Ինչո՞վ է նման նրանց։ Մենք նույն աշխարհում ենք ապրում։ Դե դա գիտենք։ Մենք նույն աշխարհի էակներ ենք, կենթանի էակներ ենք, հա։ Եվ այդ աշխարհը երևի թե երկրագնդի վրա չի, այսպես ասեմ։ Մենք ունենք մեր աշխարհը, մենք ապրում ենք այդ աշխարհում։ Մեզ միակ կապող, ռեալ կյանքի հետ կապող օղակը մեր մայրիկն է, որը մեզ անթադ տես փորձում է, շատ սիրում է մեր հետ ապրել, բայց ինքը կապը չի կորցնում, որպեսզի տես մեզ։ Այսինքն երազկոտ եք, կարող եմ այսպես։ Մենք երազանքի մեջ ենք, ոչ թե երազկոտ։ Երազի մեջ էլ հենց ապրում ենք, այդպես, հա։ Եվ մայրիկը մեզ միակ կապող օղակն է ռեալ կյանքի հետ, ու ինքը հատուկ այդ զոհաբերությունը իր համար անում է, որովհետև իրան էլ է շատ դուր գալի մեր աշխարհը, բայց ինքը այդ զոհը բերում է, որպեսզի գոնե մեկը կապի, որ չկտրվենք աշխարից առհասարակ։ Եվ տենց այդ է մեր ընդհանրությունը, մենք մի մոլորատի կենթանի էակներն ենք նույն։ Աղջիկներ, այ որոշել եք արդեն մասնագիտության ընտրության հարցում։ Դեռ ոչ։ Իսկ ինչ առաջարկներ կան։ Ես չեմ առաջարկում ոչինչ, թե իրանք որոշեն։ Մեկ-մեկ կնոջս այդ տենց կիսվում ենք, խոսում ենք, որ ասենք ինչ պիտի լինի այս երեխեքը, ինչ պիտի դառնան վերջը։ Հետո հասկանում ենք, որ բոլոր այս սերունդի երեխաները գրեթե այդ խնդիրը ունեն, չեն կարողանում կողմնորոշվել իրենց ապագա ինչ-որ ունակությունների մեջ կամ իրենց ապագա մասնագիտական ընտրությունների մեջ։ Դա եւ լավ կողմ ունի եւ վատ, ի դեպ ասեմ։ Լավ կողմը նաե որ հնարավոր է, որ այս սերունդը այնքան պոտենցիալ ունի շատ, որ ինքը չի իմանում որտեղ կիրառի, ինքը հասկանում է, որ որտեղ էլ կիրառի, ինքը կկարողանա, հա, դրա համար չի կարող կողմնորոշվի որտեղ կիրառի դա։ Եվ երկրորդ տարբերակը, որ
վատ տարբերակն է, որը չեմ ուզում հիմա նեգատիվ խոսեմ։ Չգիտեմ, ինչ կլինի, իրանք երևի թե կորոշեն։ Քո պատրաստած զարդն են կրում։ Այո։ Երկուսին միաժամանակ, եթե ինչ-որ մի բան պատրաստում ես, ապտում պետք է երկուսին։ Դե այստեղ բացի երկուսին ես էլ ունեմ սրանից, կինս էլ, այսինքն 4 հատն է։ Մոգական քառակուսին ասա։ Այնպես պատմություն կար մեր կյանքում, մի անգամ նստեցինք 4-ով սրճարանում ընտանիքով, եւ նանեն նստեց իմ կողքը, նարեն նստեց մայրիկի կողքը։ Եվ նարեն ասեց. «Վայ, ինչ լավ ստացվեց, տես, ես մամային եմ նման, որտեղ նարեն մայրիկին ավելի շատ նման, նստել եմ մայրիկի կողքը, իսկ նանեմ հայրիկին նման, նստել է հայրիկի կողքը»։ Այդ ժամանակ կինս ասեց. «Նար ջան, բայց ես ու պապան էլ իրար ենք, չէ՞ նման»։ Ասեց. «Հա, իսկ ես ու նանեն էլ իրար»։ Ու ասեց. «Այսպիսով ստացվում է մոգական քառակուսի»։ Որը կոչվում է ընտանիք։ Եվ այդ քառակուսի թեմայով մենք 4-ս ունենք այս զարդը, որը որ մետեորիտներ են մեջը, երկնաքարեր են։ Նույն երկնաքարի 4 կտորներն են, սիխոտեալին երկնաքարի 4 կտորներն են, որոնք բաժանված են մեր մեջ, եւ մենք կրում ենք այսպես։ Լավ, այ իսկ ինչպես են դպրոցում վերաբերվում փերիների առկայությանը։ Այդ թե իրանք ասեն, ես դպրոց չեմ գնում։ Պատմեք, աղջիկներ, գաղտնիկները բացեք։ Ոչ մեկ չգիտի։ Ահա, չգիտեն։ Ոչ մեկ չգիտի, որ իրանք փերի են։ Ես հաղորդումից հետո կիմանան։ Բայց շատ բարի եւ այսպես ազդեցություն եք ունենում ձեր շրջակա միջավայրը, օրինակ, որ կենթանիներին չվնասեն, չէ՞։ Այդ ի՞նչ պատմություններ են, դե պատմեք։ Դե մենք բոլոր կենթանիներին սիրում ենք, ասենք նենց մարդիկ կան, որ խավարասերներից զզվում են, բայց մենք բոլոր կենթանիներին հավասար սիրում ենք։ Նուր դու էլ։ Ես հիմա իրանք ինձ սովորացրեցին, որ ես էլ սիրեմ։ Հա, չէ, ես։ Այսինքն ձեր ընտանիքում, եթե ինչ-որ մի միջատ հայտնվում է, սատկացնել չկա։ Հիմա արդեն հա, իրանք ստիպեցին, մեզ սովորացրեցին դա անել, այդպես, եւ մենք ընդունեցինք, որ իրանք ճիշտ են։ Իրանք մեզ սովորացրեցին, այնպես բան չկար։ Այսինքն մենք իրանք չենք ազդել իրանք վրա, այլ իրանք են մեր վրա ազդել այս հարցում։ Դուրը բացում եք եւ ասում եք, խնդրեմ, հաջողություն, հա։ Այստեղ բնակվում ենք մենք եւ ոչ թե դուք։ Լավ, վստահ եմ, եթե դուք ֆերիներ եք, ապա ֆերիներն էլ բացի նրանից, որ կարողանում են երազանքներ իրականացնել, նաեւ կունենան իրենց երազանքները։ Ունեք։ Մեր երազանքները միշտ կատարվում են։ Մենք հիմա ո՞ն է կատարվել։ Բոլորը։ Օրինակ, մենք երազում էինք ռոլիկներ ունենայինք ու ունեցանք։ Հետո կանկիներ էլ ունեցանք։ Հետո կատու էլ ունեցանք։ Կատու։ Չէ, հիմա չենք պահում։ Առաջ էինք պահում։ Ո՞ր է կատու։ Գյուղում ապրում է կատու։ Երազանքին ուղարկեցիք դու։ Չէ, բայց մենք գնում գալիս ենք գյուղում այսօր։ Լավ, նոր, ապա ո՞րն է քո երազանքը, որը դեռ չի կատարվել։ Երևի թե որ իրանց երջանկությունը ինձնից կախված այլևս չլինի։ Տեսնեմ հասնի այն օրը, գա այն օրը, որպեսզի իրանց երջանկությունը ինձնից կախված չլինի։ Նոր, այս ամենից հետո բնականաբար պետք է հնչի իմ գլխավոր հարցը, որն է քո գտնված երազը այդ դեպքում։ Գիտես, երևի թե ցանկացած մարդու համար ամենագլխավոր երազը ունենալ ընտանիք, որին սիրում ես, որի մեջ դու երջանիկ ես, ստեղծել այդ մոլորակը, փոքրիկ մոլորակը, որտեղ որը որ քոնն է եւ բոլորինն է քո ընտանիքում եւ որը որ շատ ջերմ է եւ շատ ճիշտ է, հա, ես ասված թող շատ չհամարի, ես մեկ-մեկ քայլում եմ տանս եւ մտածում եմ, միթե սա կարար լիներ իրականություն, որ ես ունենայի սենց ընտանիք եւ սենց երջանիկ լինեի։ Աստված թող շատ չհամարի, ցանկանում եմ բոլորին դա ունենալ, եւ գլխավոր եւ ամենակարևոր իմ գտնված երազանքը իմ ընտանիքն է։ Շատ լավ, շնորհակալ եմ Նուր, Արման Դավթյան եւ ձեզ աղջիկներ այս հրաշալի զրույցի համար։ Հուսով եմ ձեր կյանքի բոլոր երազանքները անպայման կիրականան, ինչպես նախորդները։ Նույնը քեզ էլ ցանկանում։ Եթերում գտնված երազներ։ Ֆոտո։ Բայց ի՞նչ բան էիր ուզում ասել, չէ՞, սենց հարցին ուզում էի բան ասել։ Մաման
ասել էր պրիվետ կասնակ։ Ասել չէ, ասել մողա։